2012 թվականի վերահսկիչ պալատի հաշվետվության կապակցությամբ վերահսկիչ պալատի կողմից դատախազություն են ուղարկվել 17 փաստեր, նյութեր, որոնցից 10-ով քրեական գործի հարուցումը մերժելու մասին որոշումներ են կայացված, 5-ով ներողություն, որոնցից 10-ը ընդհանրապես քննության չի ենթարկվել, այսինքն քրեադատավարական ընթացակարգով չի անցել, 5-ի վերաբերյալ նյութերով քրեական գործի հարուցում մերժելու մասին որոշում են կայացվել, 2 նյութը միացվել են 1 վարույթում և 1 քրեական գործ է հարուցվել կանխամտածված սնանկության հատկանիշների փաստի կապակցությամբ։ Այսինքն վերահսկիչ պալատի կողմից ուղարկված հաշվետվությունում տեղ գտած ամբողջական փաստերը ընդամենը 17 դեպքով են ուղարկվել դատախազություն, իսկ դրանց ճակատագիրը արդեն ներկայացրեցի։ Այնուամենայնիվ, 2012 թվականի վերահսկիչ պալատի հաշվետվության փաստի, այսինքն հաշվետվության ամբողջության մեջ վերցրած փաստերի կապակցությամբ և նաև 2013 թվականի վերահսկիչ պալատի հաշվետվությունների փաստերով հարուցվել են քրեական գործեր։ Քրեական գործերը հարուցվել են հնարավոր խարդախությունների, հնարավոր պաշտոնական դիրքի չարաշահումների, հնարավոր պաշտոնական անփոփոխությունների, յուրացումների փաստերի կապակցությամբ։ Այսինքն վերահսկիչ պալատի տրված հաղորդումը ինքնին դիտվելա որպես քրեական գործ հարուցելու առիթ և նրանց մեջ հիմքերի առկայության դեպքում հարուցվել են քրեական գործեր։ Այսինքն ես կարծում եմ, որ մենք ավելի ուշ կխոսենք այդ քրեական գործերի մասին, այսինքն փաստ այսօր ենք հարուցել գործ, իսկ քրեական գործի արդյունքները մի քիչ ավելի ուշ գնահատենք։